Երկիր մեդիա հեռուստաընկերությունը, Հայաստանի Muay Thai Federation, ներկայացնում են։ Ողջունում եմ ձեզ սարգելի հեռուստադիտողներ։ Երկիր մեդիա հեռուստատեսության եթերում Muay Thai-ի հերթական թողարկումն է։ Եվ ձեզ հետ է Հայաստանի Muay Thai Federation-ի նախագահ Արամ Աբրահամյանը։ Մենք գտնվում ենք Թումո կրեատիվ տեխնոլոգիաների կենտրոնում։ Այո, դուք չսխալվեցիք։ Հայաստանի Muay Thai Federation հյուրընկալվում է Թումո կրեատիվ տեխնոլոգիաների կենտրոնում։ Կրկին անգամ Թումո կենտրոնը զարմացրեց բոլորին իր ինդիվիդուալ և պրոգրեսիվ դասավանդման մեթոդիկայով։ Մեթոդիկա, որը միաձուլեց ծրագրավորումը և Muay Thai մարտարվեստը։ Դասախոս Ռուբեն Մեշյանի շնորհիվ Թումո ուսումնական կենտրոնում աշակերտները մարզվում են Muay Thai մարտարվեստով։ Եվ այդ մարտարվեստի շնորհիվ ավելի հասանելի է դառնում ծրագրավորումը երեխաների համար, որը դաստիարակում է ինչպես հոգին, այնպես ֆիզիկական մարմինը։ Եվ այդ կապակցությամբ Հայաստանի Muay Thai Federation սեմինար անցկացնելու հրավերք ստացավ, ինչը մեր կողմից ընդունվեց մեծ սիրով և պատրաստակամությամբ։ Եվ այժմ ձեր ուշադրությանը կներկայացնենք այդ սեմինար մարզումը, որը տեղի ունեցավ Թումո կրեատիվ տեխնոլոգիաների կենտրոնում։ Եվ այսպես մենք գտնվում ենք Թումո համալիրում, որտեղ Հայաստանի Muay Thai Federation ներկայացավ հետևյալ կազմով. Հայաստանի Muay Thai Federation-ի նախագահ Արամ Աբրահամյան, Հայաստանի Muay Thai Federation-ի գլխավոր քարտուղար Արմինե Խաչատրյան, Հայաստանի Հանրապետության Muay Thai-ի բազմակի չեմպիոն, աշխարհի արծաթե մեդալակիր Արմեն Գրիգորյանը։ Հայաստանի Հանրապետության բազմակի չեմպիոն, պրոֆեսիոնալ մարզիկ Էդգար Մելքոնյան և Հայաստանի Հանրապետության բազմակի չեմպիոն, երիտասարդ մարզիկ Հայկ Ալաբերքյան։ Նախ և առաջ սեմինարի սկզբնամասում պատմեցինք երեխաներին Muay Thai-ի պատմությունը, ծանոթացրենք ավելի մանրամասնորեն այս հետաքրքիր մարտարվեստին և բնականաբար փորձեցինք հասկացնել երեխաներին, որ սիրել սպորտը և մարզվել սպորտով շատ ճիշտ է և իրենց դասախոսը Ռուբեն Մեշյանը շատ ճիշտ քայլ է արել, որ կարողացել է կիրառել այս ամենը զուգահեռաբար իրենց դասերի հետ միասին։ Աշակերտները որոշ առումով բավականին ծանոթ էին մարտարվեստին և շատ հետաքրքիր փաստ արձանագրեցինք, որ հետևում են մեր գործունեությանը և քաչ գիտեին մեր չեմպիոններին։ Այնուհետև Հայկ Ալաբերքյանը ցուցադրեց Վայքրու մարտական պարը, որը Muay Thai մարտարվեստում պարտադիր է և Muay Thai-ի անբաժան մասնիկն է։ Այս պարը կատարվում է յուրաքանչյուր մենամարտից առաջ և այս պարով մարզիկները փորձում են ոգևորվել, փորձում են ավելի շատ տրամադրվել մենամարտին և այս պարը ունի շատ խորը փիլիսոփայական իմաստ։ Այնուհետև պատանի մարզիկ Հայկ Ալաբերքյանը ցուցադրեց իր հարվածային տեխնիկան։
ինչպես նաև երեխաների համար ցուցադրեց իր կարողությունները Արմեն Գրիգորյանը։ Նաև կիսվեց իր գաղտնիքներով հավաքվածների հետ Էդգար Մելքոնյանը, She says she likes my watch, but she wants Steve's AP. And she stay up all hours watching QVC. She said she loves my songs, she bought my MP3. And so I put her number in my bold BB. I got a black BM, she got a white TT. She wanna see what's hiding in my CK briefs. I tell her wear suspenders and some PVC. And then I'll film it all up on my JD. Scene one, everybody get in your position. Pay attention and listen. We're trying to get this all in one take, so let's try and make that happen. Take one. Ցուցադրում ենք մեր գիտելիքները մնացածներին եւ այդքան է։ Որովհետեւ այդ եթե մարդ ստանում է գիտելիք, պետք է նա զբաղվի իր ֆիզիկական գիտելիքով, որովհետեւ դա նա կարող է օգտագործել առօրյայում։ Շատ շատ շնորհակալություն Հայաստանի Muay Thai Federation-ի համար, որ
մեզ սենց նվեր արեցին, այսօր երեխաները շատ են ոգևորված։ Ես իրանց պատմում էի Էդգարի մասին, Արմենի մասին եւ իհարկե ձեր մասին, ինչ հաջողությունների եք հասել եւ Թայլանդում եւ Հայաստանում եւ շատ տարբեր տեղեր։ Եվ մեծ առավելություն է մեր համար շփվել այս մակարդակի պրոֆեսիոնալ մարզիկների հետ։ Ես ինքս իհարկե պրոֆեսիոնալ չեմ, ես ինժեներ եմ իմ բանով, ուղղակի շատ սիրում եմ մույթայ ու ոնց որ մի մասնիկը, ոնց որ ինժեներական դասերի, որտեղ ես Թումոյում մենք անցնում ենք, տրամադրում ենք մույթայի, համ որ ոգևորվեն երեխաները, ասենք դասերով, եւ որովհետեւ ես գտնում եմ, որ մարմնի եւ ուղեղի ոնց որ առողջական բանը մեծ կապ ունի իրար հետ, ու դրա համար անպայման ուզում եմ սպորտը կապեի ուրեմն ծրագրավորման հետ, ու մենք այսպես հիմա պարապում ենք իրար հետ, ու նորից շատ-շատ շնորհակալություն, որ այցելեցիք, մեզ մեծ նվեր արեցիք։ Եվ ես մեծ հույսեր ունեմ, որ ապագայում նորեն կշարունակենք, ոչ թե նորեն, կշարունակենք համագործակցել, եւ նույնիսկ երևի մի քանիսը երեխաներին նույնիսկ երևի կհասնեն մեծ բարձունքների, ինչպես Արմենը եւ Էդգար։ Ես շատ մեծ տպավորություն ունեմ, որովհետև այստեղ մարզիկները շատ յուրօրինակ ձևով են ընկալում մարզիչի տված հրահանգները եւ կատարում են բոլոր ցուցումները շատ ճիշտ ճշգրիտ, եւ դա շատ մեզ շնչում է մարզիչին, որպեսզի նա կատարի իր գործը շատ լավ եւ տրամադրված, եւ մարզիկը այդ թվում նաև կարողանում է ընդունել մարզիչի տված հրահանգները շատ ճշգրիտ եւ կատարել գործողությունները շատ ճիշտ եւ ստանալ իհարկե շատ լավ արդյունքներ հետագայում մենամարտերի շուրջ եւ իր պարապմունքների ընթացքում, ինչպես նաեւ կյանքում հասնել ինչ-որ բարձր արդյունքների։ Թումոյում ընդհանրապես յուրաքանչյուր դասընթացից առաջ դիմակողմնորոշի հանդիպում, ու երբ որ եղավ այս դասընթացի կողմնորոշի հանդիպումը, Ռուբենը մեզ ասաց, որ զբաղվելու ենք նաև սպորտով, մարտարվեստով, մայթայի մասին մեզ տեղեկացրեց, ու այդ մեզ շատ հետաքրքրեց, բայց միևնույն ժամանակ չենք սպասում, որ այս դասընթացի արդյունքում ինչերի կհասնենք։ Մեր սպասարկները նույնիսկ ավելացրեց, զբաղվում ենք ծրագրավորմամբ և մայթայով, և այսպես ասած փորձում ենք համատրել առողջ հոգում, առողջ մարմին։ Սովորեցինք մայթայի հիմնական հիմունքները, կոմբինացիաները տարբեր, իսկ ծրագրավորման ընթացքում արդեն փորձում ենք խաղերի համար ալգորիթմներ գրել։ Այսօրվա մասին, ճիշտ ասած, մայթային երբեք չէր հետաքրքրել, բայց այսօրվանից հետո, ինչպես նաև Ռուբենի մեզ հետ անցկացրած դասընթացներից հետո, արդեն շատ է հետաքրքրում։ Նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել նման միջոցառման համար եւ հրավերքի համար, շատ հաճելի էր լավ դիմավորելու եւ լավ ընդունելության համար։ Ուրախ եմ, որ այսօրվա երիտասարդությունը հետաքրքրվում է մուայթայի մարտարվեստով եւ զբաղվում է դրանով։ Շատ լավ դիմավորեցին երեխաները մեզ, ճանաչում էին բոլորին, իհարկե ուրախ եմ դրանով։ Շնորհակալություն Մայթայ Ֆեդերացիայի նախարարությանը եւ մեր մարզիչ Ռուբեն Մեշյանին այս հանդիպում կազմակերպելու համար։ Շատ հետաքրքիր հանդիպում էր, ճանաչեցինք Մայթայի Հայաստանի ներկայացուցիչներին, որոնք շատ ուժեղ են մարզված, եւ նրանց հետ փորձում ենք մեր ուժերը ավելի կատարել եւ հասնել մեր նպատակներին։ Շնորհակալություն։ Շատ
շատ ուրախ ենք, որ Մայթայի ֆեդերացիայի նախագահը այցելեց Թումո, մեր Մայթայի պատմությունն է նայում։ Շատ ուրախ ենք, որ Ռուբենը կարողացավ միացնել համ Մայթայը, համ մտքի ուսուցումը, որ մենք տարբեր բան ենք սովորում, չնայած որ մեր մոտ էլի պարապողներ կան տարբեր սպորտերով, բայց Մայթայը էլի մեզ ինչ-որ բան տալիս է ու ավելի շատ երևի, քան թե այն, ինչով մենք զբաղվում ենք։ Շատ հաճելի պարապողներ են անցնում, տանջալից են, բայց դա մեզի օգուտ է։ Ես ուզում եմ շեշտել, թե ես ինչ ուրախ եմ այսօր, որովհետև մենք տեսանք մի մարդ, Ռուբեն Մեսչյան, որը կարողացել է համադրել պայծառ միտքը և ֆիզիկական պատրաստվածությունը իրար հետ և ստանալ մի շատ լավ արդյունք։ Դա իհարկե ողջունելի է, դա ամբողջ մարմնի համահունչ լինելն է, և ես ուղակի ողջունում եմ իր այս պայծառ միտքը, իրենց մաղթում եմ նորանոր բարձունքներ և հաղթանակներ բոլոր ոլորտում այս կյանքի, շնորհավորում եմ։ Բարև ձեզ, հարգելի հեռուստադիտողներ, ողջում եմ բոլորիդ։ Մենք այսօր գտնվում ենք Թումո կենտրոնում և Թումո կենտրոնում անցկացվում է Մուայթայի սեմինար, շատ հետաքրքիր նախագիծ, շատ հետաքրքիր մի տարբերակ, որը մեզ առաջարկել է Ռուբեն Մեսչյանը, և մենք Ռուբեն Մեսչյանը իդեպ հանդիսանում է Թումոյի դասախոսներից, և նա առաջարկել է անցկացնել սեմինար, ինչը Մուայթայի ֆեդերացիան մեծ սիրով ընդունել է, և գտնվում ենք այստեղ շատ փոքրիկ կազմով, բայց ինձ թվում է ահագին արդյունավետ աշխատանք ենք կատարում, և տեսնում եք, որքան ոգևորված են մեր երեխաները, մեր ապագա ուղեղները, և բացի ոգևորվածությունից նաև ինձ թվում է այս մարզում, այս պարապմունքը, որը մենք անցկացրեցինք ընդհանուր Մուայթայի ֆեդերացիայի չեմպիոնների հետ միասին, իրենց մի նոր լիցքեր կհաղորդի, մի նոր ալիքների ուժ կհաղորդի, ինչի շնորհիվ էլ ավելի ուղեղները կպայծառանա և կկարողանան ավելի լավ անցկացնել իրենց պարապմունքները ծրագրավորումի շրջանակներում, ինչը իմ կարծիքով արդեն կատարած աշխատանք եմ համարում, և պաստորն իզուր չէր մեր այսօրվա այստեղ գալը։ Կրկին ողջունում եմ բոլորիդ, և բոլորիցդ հայտնում եմ շնորհակալություն ու ուշադրության համար, որ մեզ հետ եք և դիտում եք Մուայթայի հաղորդաշարը։ Այս երեկոյի ընթացքում սեմինարի ժամանակ երեխաները շատ ոգևորված էին, շատ ոգելցված էին, և բավականին հետաքրքիր մարզում անցավ, բոլորը փորձում էին ցույց տալ իրենց գիտելիքները, որոնք որ հասցրել էին ձեռք բերել այս կարճ ժամանակում Ռուբեն Մեսչյանի ղեկավարությամբ։ Բավականին տաղանդավոր երեխաներ էին, և մենք խոստացանք, որ ևս կայցելենք իրենց և կկիսվենք մեր փորձով։ Իսկ այսօրվա համար, հարգելի հեռուստադիտողներ, նախապատրաստել էինք այսքանը։ Ձեզ հետ էր Հայաստանի Մուայթայի ֆեդերացիայի նախագահ Արամ Աբրահամյանը։ Մարզվեք սպորտով, եղեք առողջ, շնորհակալ եմ, որ մեզ հետ էիք, ցտեսություն։